քո տերը։ Ինչ ա, Ռազմիկ։ Ինչի կրեցիր մամայիս։ Ինչ դրո։ Մամա ջան, կրում Յա, ձեզ մեկը ինչ ա։ Յա, մեկ, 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 Մեկ ա, զրո չի, լավ։ Այդ կոնֆետներով եք հաշիվը։ Երեքը մնում ասում է երկուսը, չորսը մնում ասում է երեքը։ Մեկը զրոյին հավասար է, չէ՞ մամա։ Չէ։ Ինձ որ կրում ա, ասում եմ, «Յա, ես մեկ եմ», սենց, Նայ, չէ, սա մեկը զրոյին Որյանից է, հավասար նայ, է։ սա Որյանից է։ Ոչինչ, ես հա կրես մամա Ես հա ջան, ես կկրեմ։ եկել եմ արդեն։ Ռազմիկի տերը թաղել եմ ես ալղային։ Սա մի քիչ հետո դուս ենք, մի քիչ կրի մամա ջան ելենք։ Ուր եք եկել, Այդ մենք Ազայենց տուն։ Բայց ոնց որ Բալանի սիրո, վերցա, որ կարենանք ետ հնքել ցեխոտ ավտոյով։ բանալիով եք գալու։ Արա չորնա մի քիչ այդ ավտոները մաքրվի, տո։ Ավտոն որտեղ էստեղ ուզում բերես, կարենես։ Ոնց է։ Լավ եք, լավ եք։ Տես ինչ տղա է գալի։ Տղերքից տենանք լով կգա, գալիս են ճամփին կամ վաղ կգա մենակ։ Ոնց ես ավտոյից։ Էս էլա։ Всё։ Ազաքուրիկ։ Մամա ջան, տենում ես Ազաքուրիկին։ Ոչ, սիրու ծնողներից սիրու։ Բա։ Ասեք, ասեք, երբ ա սիրուն, այո։ Թարաշվելան, այ սիրուն։ Բայց էսի ուրա։ Էն բանը, այ տենամ էն որ գնդակներից մեկը կորցրել ենք, բայց այն որ սենց կրակում էին, կանա պրիտանք էր։ Բայց ինքը դրանից ուներ։ Հա, ոչինչ։ Այ, ներես կորցրել ենք, ասես։ Էսի քեզ։ Հոպ։ Կտանես դպրոց հետդ։ Կտաս ապերը քշի մինչև պրավա հանի։ Հա։ Դա։ Եկավ հետ։ Բանա։ Միմինոն, հա։ Ես լավ կպատ։ Տավարիշ Խաչիկյան։ Վահագ ջան, եկար, քո բարով եկար։ Հələ տենամ։ Վարդան Նումարյանան մնացել են։ Հաջող անեն իրար։ Պետք է Մարիանային թողենք, Վարդանին տանենք, դրա համար մնացել են իրար, հաջող անեն իրար։ Ձախ ձեռը չի աշխատում իրար, չէ՞։ Չես գնում, հա։ Բայց նա точно պես է։ Հա, դու կարաք շփոթեք մտեք հարևանների տունը։ Դե որ մնացել է շուշուտ կգաս։ Հա, ասենք սալոն, պետք է սալոն։ Հա, տատի հետ Տատի գալու է։ կվերցնես կգաս։ Այո։ Ազան իրան երկու տղա է բերել, որ իրան սիրեն, մի հատ աղջիկ էլ բերել ա, որ պապային սիրեն։ Բա աղջիկը պապային են շատ սիրում։ Աղջկան էլ լավ բան։ Ինչ անում մեր Ազատ ջան։ Ուզում էի քեզնից իմ ձեռնոցը թաքցնել։ Պահում էի։ Մամայի աշխատացնում ես։ Մամա ջան, ուզում ա քեզ աշխատացնի։ Սա աշխարհին աշխատացնում է։ Ճիշտ է, այսօր տրնդեզ ա, Համլետ ջան, չունենք մենք տենց առիթ, չէ՞։ Այո, մենք ենք սարքել առիթը։ Բայց մենք հա առիթ ենք ստեղծել։ Հեսա բանը, Ճիշտ է, կրակի վրայով չենք թռնելու։ ամ դուխովկա կվառե, Դուխովկա կվառի, կրակ կլինի։ Այո։ Այո։ Այս մի Տավարիշ Գեորգյանը չի ասում մամանա։ Այս մի փոքր եմ դեղ տեսա որ Հեսա ի սիրուն է, շաշկունում ա, շարում Այն ա։ անգամ պապաս էր ասում են հանին դեն։ Տավարիշ Գեորգյան։ Արի ասա ոնց շարի էս աղջիկը։ Ինչ արե։ Շախմատ։ Դա տես ճիշտ ա շարի։ Ես նայեցի ոնց որ ճիշտ է։ Էդ էմ Լավ եմ շարե, պապ, էմա տատին ասեց էնի հանին դե դիր, էնին դե։ Ես մեկի կտորով ինչ թեք ես դրել։ Արդեն ուշ է։ Էն պետական աշխատողներից ենք, մեկն աշխատում է, 50 հոգի կայնած նայում ենք։ Բա։ Տղայք չի սիրում, որ ձեռնոց ենք հագնում էմա տատի։ Նայ, բանա, Խոսում ա վրեքն։ Ես ասում եմ, հա, որ հոտ չկա ձեռիցը, հասկացանք, բայց մաքրության հարցով Մի անգամ իմ տղենը տենց որ ասել էին, իմ տղեն ասեց, ես մամայիս ձեռքերը ոչ մի ձեռնոցի հետ չեմ փոխի։ Այո։ Այո։ Ես էլ ասում եմ, ախր բաներ կա, հաճելի չի ձեռքով անմիջապես խառնել։ Որտեւ հեսա պիտի բան քաղցրավենիք սարքի, դրա համար ինքը չի ուզում։ Դրան հետ համաձայն եմ, Ազատ ջան։ Բայց պուռնոն շատ Հա, ճիշտն ասած, այդ աղջիկն ասեց բանը։ Բայց մենք էլ ենք։ Ասեց գարնանային անուշ ծաղիկ է։ Ինչ է ասրան։ Հա։ Իրականում Ազա քուրիկ, ես մարանիկը քեզ նվեր ա բերել։ Չէ, հա։ Չէ։ Հա։ Հարգելի մարանիկ։ Ես մարանիկին։ Լավ, քո ձերի ռեկլամ։ Մեկ Royal Armenia-ին, մեկ մարանիկին, ասում եմ, ինձի պիտի մի հատ Այո։ գոնե գովասանագիր տան։ Գոնե, հա։ Թղթի ելած, այն դե կպցնենք։ 20 տարի ես իրանց անդավաճան հաճախորդ եմ։ 21 կլինի սա։ Ասա, ընտրյալ հատիկ, Համի գաղտնիք, մարանիկ։ Մենք հաշվի կառնենք։ Իրոք։ Այ որ цена оправдывает. Էս ինչ է, էլի մարանիկ։ Բան ասում, նայեք, լսեք ինչ ասում։ Մարանիկ։ Էսի մի 700 Փոխինձ, ամենալավը իրանցն է, ուրիշներից արել են վառած համար տալի։ Հակառեկլամ էլ ենք անում, տես։ Ձրի։ Ձրի։ Սև PR-ը։ Նայ ոնց են նստեն դե, մաման է։ Աշխատողները կան, բա ինչ կանեք։ Քթար պապի։ Մեր կամացից ներխուժեց Ազայի կուխնին։ Ազա ջան, դու ես սարքել դրանք։ Հիմա իմ ուրաբեն սենց չէր, քոն շատ լավն է, հետո սիրուն է գույնը շատ։ Կիմայինը, Կիմանը քուրս է, Կիման ասեց, գնացել ենք Նեղան ասում է, Չի նեղան։ ինչ բան է, ինչ մուրաբա, ասեց, դդում, ասեց, դդում բեր, բերես, բայց սենց լավը չէր։ Մի հատ ուտեմ, հիմա լավն է։ Հղումը կդնեք, էմա տալի։ Հա, ջանա։ Այո։ Հղումը կդնեք։ Արդարա կասես։ Հղումը կդնենք։ Ես գնաց կերել եմ կաս։ Նա ես Որ սարքել ուտել տենան։ Տոշնի իմ ուզածն է, ես ինչ բանա, պինդ է, ես էս շղշղկան եմ սիրում։ Է որ Լսի, ասել ենք սենց- էմա տատին կգա բան կսա։ Սենց կծեցիր, նենց հավես Մեջը, եկավ, այն հալեկե։ ձենը դուրս եկավ նկարելու Խրխրթոցը ժամանակ։ պատերից, մեջն էլ, հա։ Փոքր հարցը։ Մեջն էլ բան չէ փափուկ։ Մնում ես, մամա ջան։ Այ մուրաբեն է սա։ Կիմ այ մուրաբեն փափուկ էր, կիմուշ մուրաբեն փափուկ էր, նայ ինչ ժամով է։ Չէ, եթե կրով մուրաբա է։ Ժամանակ ունես, սովորի ասալը։ Այ էմա տատի։ Հիմա Ժորժ ջան, բարև ձեզ։ Հիշում եք, չէ, ես մեկ անգամ բաղադրատոմսեի ձեզ Իմ աղջիկն ա։ ներկայացրել, հավով ուտեստ էինք պատրաստել, այնտեղ ասացի, որ սիրելի Էմմա տատիկի բաղադրատոմսով ենք պատրաստում։ Տոներ են, այսպես հենց այսօր տննդեզն է։ Ճիշտ է, մենք ունենք զանազան ուտեստներ, բայց այսօր կպատրաստենք Էմմա տատիկի մանկությունից կոլոնդրիկ, նույն ինքը փոխինձով գնդիկներ։ Ուղղակի հիմա այդ, որ առաջ սենց ձեռքի մեջ ճմլում էիք, տատս էլ էր տենց անել։ Ու շարմեին տալերկի մեջը, մի օրը տենց արեցի, մեր երեխեքը Հունաստան, չի տատի, Ոնց ինչ ես անել։ Իմ երեխեքն էլ, ասում տատիս սենց դիզայն են տա։ Բայց Համլետս ասեց, բա այ մամա ջան, մեր մանկությունն եկավ թեմներս, իրոք էդի, դե հիմա, բայց Հիմա մենք սիրում դիզայնը եմ։ մի քիչ խախտենք։ Դիզայնը մի Հա, քիչ փոխենք, հա, հա, այն որ ցիվիլիզացիայի դեպի գնա։ Հա։ Այնտեղ, հա։ Զատ է եկել ենք, երեկ եկել են, Վարդան ասում է, տատի են, հավի բան, երբ ես էլ ժամանակ չի լի որ սարքեմ, մնաց գնանք Հունաստան, նորից սարքենք, ինքը շատ է սիրում էդի։ Այդ հավով ուտեստը, որ պատրաստել ենք Հա, հալիքում, հա, հղումը հա։ կդնեմ, դուք էլ դիտեք, էլի պատրաստեք, անուշ արեք։ Ազատ սարքեց, շատ լավ, ինձ թվում է, որ շատ լավ ստացվեց։ Էմմա տատի, ես փոխինձը անպայման մաղով եմ անցկացնում, բոլոր նկատառումներով, հատկապես որ նայ, ինչքան էլ որ Խոշոր բան, հա։ ինքը ոնց որ մշակված է, բայց տեսեք ինչ հատիկներ է խոշոր, այս որ լինի ատամի տակ հաճելի զգացողություն չի առաջացնում, դրա համար հիմա աչքաչափով եմ այս բանն անում, ասենք որ աչքաչափով էլ կլինի, բայց բաղադրատոմսը կգրենք։ Մանրակրկիտ։ Էսի գլխավոր բաղադրիչն է։ Էսի Հիմա ես չգիտեմ դու ոնց էիր պատրաստում։ Պատմի։ Ոնց էի Ես իմ պատրաստում։ տատիկի ձևով եմ պատրաստում։ Այն ժամանակ մենք Ոնց էր անում տատիկը։ Մենք Ռուսաստանում էինք բնակվում ու ամառը որ գալիս էինք, տատիկն է իր այս իր սիրելի բաներն էր պատրաստում։ Կրեմով բաներ չէր պատրաստում։ Հա, բայց շատ շատ լավ ձեռք ուներ, դե գիտես արդեն, որ Տավարիշ Գևորգյանի մաման լինի իր ձեռքում, հա։ Այո։ Տավարիշ Գևորգյան լսում է։ Չէ՞, Տավարիշ Գևորգյան։ Конечно. У матросов нет вопросов. Տավարիշ Գևորգյան ուշադիր լսի, հանկարծ մի բան սխալ չասեն։ Տավարիշ Գևորգյան եմ լսում, ուրիշ բան չեմ լսում։ Ոչ։ Էլ ինչ ճաշ։ Էդի քո վրով ճաշ չի, էդի միշտ չկա մեջ հապես։ Ա, էդի ուրիշ բան, էդի քո վրով է։ Հա, բայց հիմա ավելի տարբեր ա ոնց որ։ Հա, հիմա բան Էմա տատի։ Ինչով կարաս ինձ օգնես։ Հետո տրորես, լավ։ Ես կտրտեմ, դու տրորես։ Այս հեղուկները ինձ մոտ կրով պատրաստած մուրաբաների օշարակն է։ Իմ դեպքում պոպոկի ու դդումի։ Էմա տատիկը միջարուս ճաշակեց, հեն ոնց Շատ էր։ համով էր։ Լավ էր, չէ՞։ Հա, մուրաբեն էս սենց ա լինում զարթեր, ոնց ասենց իսկական, էս շատ իսկական մուրաբա։ Հիմա որպես քաղցրացնող Հա, բաղադրիչ ես Բաղադրիչ։ սրանք եմ լցնում, բայց եթե չկա ձեռքի տակ, անպայման կարող եք էլի ինչ-որ օշարակ պատրաստել, խիտ, հա։ մուրաբայի օշարակի նման խիտ օշարակ ու բացել։ Էմա տատի, բայց մի հատ էլ անցկացնենք, չէ՞, մամուր։ Քանի էդի կարող է, ոչ կարող է։ Ոչ մի Ոչ մի բան չկա, ուղղակի կարող է մեխակ գա արանքում։ Հա, հա, Գնի։ ճիշտ է։ Էսի պոպոկի օշարակներ, որ չհերիքի մի հատ էլ դդումին եք խառնեն։ Բայց էսի Դե հունցի։ երեքի ես հունց եմ։ Ես այնքան եմ ավելացնում այդ օշարակից, մինչև որ կպչուն զանգված ստացվի։ Եղավ էսի, չի, Մի քիչ էլ քիչ էլ պետք է մի ավելացնում, ինչ ես ավելացնում, Մի մի քիչ էլ փոքր բուսայուղ եմ լցնելու, հա, մի որ այդ քիչ լից։ շփրտնած տեսքը չընդունի, փայլի։ Ցանկացած տեսակի բուսայուղ, իմ դեպքում այսօր խաղողի կորիզի յուղ է, որը ավելի օգտակար է։ Ասել դդում է, տես մեխակի հատիկ է։ Դե բանը արդեն այդ հոտերը տվել է շիրային։ Հա, ճիշտ ասեցիր, տես հուշեցիր։ Եթե պատրաստեք ուղղակի օշարակ, անպայման մեջը կավելացնեք դարչին, մեխակ, այդ Որ որ հոտերը համեղ լինի։ համով միշտ մեխակի բանի համով հոտովը ավելի համով է ստացվում։ Ինչ անուշ գալիս է, չէ՞, փոխինձի։ Շատ է, հա։ Դե շատ եղավ, փոխինձ կավելացնենք։ Սպասի մի քիչ տրորենք արևես։ Մենք շատ որ ենք, հա, շատ եղավ մի քիչ։ Մի քիչ, հա, մի քիչ ավելացրու։ Ու բոլոր հետևորդներն ասում են, որ Ազան ոչ մի բան չի թաքցնում։ Ոնց կա բաղադրատոմսը, տենց ասում է։ Եթե դուք տեսնում եք իմ մոտ որ ստացվել է, ուրեմն նույնը պետք է։ Եթե չի ստացվել, ուրեմն խնդիրը ձեր ջեռոցի մեջ է, ձեր պարագաների մեջ։ Ալուրս լավը չէր։ Ալուրը լավը չէր։ Մի փոքր բուսայուղ անենք։ Արա։ Քանավոր էս, մի երկու ճաշի գտար։ Էլի լցնենք փոխինձ։ Չի, չի, երևի մի քիչ Մի քիչ էլ, տրորեմ, մի քիչ էլ։ արևս մի քիչ տրորեմ, իմ աղջիկ։ Տավարիշ Գևորգյան, մնացել ենք ներսի կուխնու հույսին, տաքերն ընկնի, ելենք դուսը։ Տաքերն ընկնի, ելենք դուսը, էսենց չէ լավ։ Այսօր տաք ասում։ Դե գոնե 20, գոնե 20 աստիճան լինի, 5-ը ինչ ա անի։ Է, մեր ձևը չի է, Որ 20 աստիճան լինի, Հա, չնայած որ մաղալը վառում ես, ելնում է 22։ մաղալը վառ է 20 աստիճան։ Այո։ Դե կփոխեն չեն օգտագործում։ Լավ, հեսա գարուն ա դե մարդ։ Ավելի Բան չմնաց։ Մի ամսից տաքանալու է։ Ես հրաշք աղջնակը, սուսը, փուս, սաղ գործերն անում։ Անեն սիրուն վիդեո նկարում։ Մենք ինչ ենք։ Ամեն մարդ իր տեղը։ Այո, մամայի փրկուհին, Մամայի պատրաստած ուրիշ է։ մամայի փրկիչը, մամայի ձեռքի պատրաստած։ Հիմա որպեսզի մեր կոլոնդրիկը հարստանա ու դառնա ավելի ներկայանալի, հա, մենք կավելացնենք խուրմա։ Այս արդեն ըստ ցանկության, այն կլասիկ վիճակը արդեն ապահովեցինք, ընդամենը քաղցրն է, Մի քիչ է կարող էիք մի պտղուց աղ ավելացնել, բայց ինձ միշտ խանգարում է այդ աղը։ Բայց ես էլ չեմ ավելացնում աղ, չգիտեմ, չեմ ավելացնել ընդհանրապես, այս փոքր ինձաներուց։ Ասեմ, առանց աղի ավելի լավ է, հա։ Ուրեմն մի փոքր էլ ընկույզ կավելացնեմ։ Էս արդեն նորմալ է, որ Ուզում ես մի քիչ էլ լցնենք, եթե շատ փափուկ է։ Հələ համը տես, Էմմա տատի։ Ես միշտ համը տեսնում եմ մի հատ։ Լավ է։ Թե լցնենք փոխենք։ Չէ, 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 նորմալ է։ Տամ քեզի մի փոքր, դու նայ, կարող է ճաշակի ընկեր չկա։ Մի քիչ էլ ուզում։ Մի պուճուր էլ լցնենք։ Դե, լավ։ Ու ասա, որ այդ քաղցրությունը փոխինձը վերցնում է ու բալանսը լավ առնում։ Լրիվ լցեցիք, էլի գցեցիք խոսքը։ Հա։ Որտեղ բանա, շիրան շատ եղավ, ավելի քաղցր է եղել։ Համով շիրա եք տեսել, լցնում եք։ Հա։ Լիքը, լիքը։ Էս մեր մեծերը, որ մի բան տեսնում են, շատ ես լցնում, ասում են, «Բոլբոլի տնից ես»։ Վաղվա մասին մտած։ Վահագը գիտի ինչ ենք սարքում։ Թե մտածում է, այս ինչ է։ Փոխ, չէ, կերին, վայթեմ, չէ, վայթեմ չէ, կերին է։ Բայց մինչև մի շատ լավն ա լինում, ոնց որ Վահագը էս Ասա ինչ անում եք, վստահ եք անում։ Շատ վստահ եք գլխում։ Լսի, իմ աղջիկ Վահագը էս սուջուղի համար խելք իրան չի։ Հա, Վահագ, դե կե։ Պրոստը ամաչում եմ ուտեմ այդ սա։ Խի, դե կե։ Մեր տունը չի, ոնց։ Ոնց մեր տունը չի, իմ Ոնց մեր տունը չի։ Իմ Ես քո մորքուրը չեմ։ Իմ ազանը։ Չէ, հա, դժվար ամաչել։ Լսի, մենք քեզ անպայման կսպասենք Հունաստանում, ես չլիր խաբես չգաս։ Չէ, ասում եմ, ոնց, ինչ խաբի։ Լսի, իսկական եմ ասում, հա։ Մենք չլի որ խաբես չգաս, իմ աղջիկ։ Իրանց կխաբեն, քեզ չէ։ Այ, խաբեմ իրանց վրայից կթռնեմ։ Արևս, այդպես։ Հիմա բեր մի քանի հատ էս կլասիկ ձևով անենք, ասենք որ սենց վերցնենք, Կլոր անենք։ կլորացնենք, հա։ Ես որ երկար եմ արել միշտ, Հա, տատիսը սենց էր անում, դա ես իմ երեխեքին սենց եմ ցույց այ տենց, այ տենց։ Հետո գիտես ոնց է։ Ասա, այս ձեռքերի այստեղը սենց մնում է։ Հա, ահա, տենց է կար։ Հիմա որ մենք բուսայուղ չլցնենք, ինքը կլիներ մի տեսակ սենց, Հա, բանա, հիմա սփռնած։ Գլխին։ Էս մի քանի հատ կանենք սենց կլասիկ, մնացածի մեջ կավելացնենք էս համով բաներից։ Կդառնա սնիկերս։ Թե համ պոպոկը շատ է համադրվում էս փոխանցի հետ։ Չէ, Լիլիա։ Լիլիան համը չի տեսել, բայց Գևորիկը շատ է սիրում։ Չես սիրում։ Չես սիրում։ Ահա, բան։ Հա, հիմիկ երեխեքը ինչ ասի սիրում են, բացի լավ բաներից։ Բան է սիրում են, որ ինչ է, չինական փլավները, որ կա, ջրով տաքացնում են։ Մարինկին։ Հա։ Էլի։ Էլի։ Դե լցնենք։ Մի հատ արա։ Էս էլ տորենք, սարքենք։ Արևս։ Հետո ուտողները կուտեն, կասեն ոնց ա լավ, սենց թե նենց։ Հա։ Սենց թե նենց, Համը նենց, համը բնականաբար նենց։ սենց, ես սենց կգերադասեմ։ Այտենց վիտամինով շատ է։ Ահա, հետո բանա, այդ պոպոկը կընկնի ատամի տակ, հետո կընկնի խորման, Ավելի տոնական կլինի։ ավելի համով է։ Ավելի տրնդեզոտ։ Այդ բանը էր սարքել, աղանձը էր արել, Հա։ այն օրը տեսա, Հա։ ամանով։ Կերակ պրծակ։ Հա, բանը։ Այդ աղանձը Ինչ իմ էր, համար միշտ բանը, տատս էր։ կանեփել էիր արել։ Կանեփ ու ձավար։ Հա։ Մենակ այդ երկուսն են, կլասիկ են։ Այդ միշտ տատս Չէ, էր բաներ են պատրաստում։ անում, այդ սիսեռ են անում այդ։ Լեբլեբի է էդի արդեն կոչվում։ Չէ, օրինակ, որ մենք, բան, կեսուրից, Չորացնում ենք, հա։ կեսուրից Էվախտանում էր, սիսեռել էր լցում մեջը, բան, Հա։ գոված էլի։ Այդպես ավելի ատամ հատիկի Հա, էդ էլ կա, բայց դե Հա, կանեփ, կանեփ, որ հիմա կա կանեփ, թե էդի Կա։ Կա, ոնց չի, կլինի, հա։ Շուկաներում։ Հա։ Հա։ Բայց խանութներում էլ կա, բայց։ Հա։ Ձեռը փոխենք։ Գա, եկել ես խաղալես։ Այ կնա մնա։ Լսի, ես ու դու ինչ պետք է խաղանք, սկի ինչ-որ մի բան կարանք երկուսով խաղանք, արևս։ Չգիտես։ Ոնց չգիտես, ինչ կարաս խաղաս, օրինակ։ Վախկոսի։ Է։ Վախկոսի խաղում ես։ Մի անգամ նկարում ենք, որ գենչիկը շատ փոքր է։ Մի, էսի, քանի, մի 5 տարի առաջ է, նոր էր Լսի, քայլում։ Գուրգեն։ Սենց նկարում ենք լուրջ-լուրջ, ու նայեցա չեմ կարա կտրեմ այդ պահը, եկավ, այն որ փոքր են, է, մտնում են դարակը, եկավ այս դարակը բացեց, մի հատ աման վեկանեց գմփ։ Դե հանդիսատես էլ ունենք։ Բալը նե։ Անենց էլ խելոք են, թե ինչ են անում։ Շատ խելացի հանդիսատես։ Դիզայնի հետևից ընկնենք, մի երկու հատ էլ սրանից կողք դնենք, չէ՞։ Սրանից էլ։ Շատ խոստումնալից է։ Հա, հիմա տատի։ Հա։ Դե բեր, նրանից է, ստեղ շարեմ։ Սրանից առանձին, Նա ես էս ուզում եմ ուտեմ մի հատ։ Հա, այդ ուրիշ։ Առանձին նկարած վիդեո սրանից ունես, առանձին նրանից։ Ազասին թող զարդարի, ինչ սիրուն Ազա ջան, վայ, բրավո։ Ով չի հասցրել դեռ հետևի Ազա քուրիկին, Տեսակ ասեմ, հիմա տատին սուտ է ասում։ անմիջապես հետևեք, տեսեք ինչ էր արել ստե։ Համլետ անկեր։ Թե քեզ քաղցր չի գա։ Ես չէ, սա մի քիչ հետո։ Դուր։ Արդարա ջնջել եմ շարել է։ Ջնջել եմ շարել եմ։ Շատ։ Ինչ օգտագործել ենք մեջ։ Իմ աղջիկ ապրես։ Դու էլ ապրես, Ապրես, որ շեն ինձ այսօր ընկերակցեցի։ Ովքի, ովքի, տարողի տունը մնաց լուլը։ Մնացի էլ էի։ Չէ։ Հա։ Լսի, Արամ ջան, Եկե մնացել եմ։ Իհարկե։ Կոմենտները հետ են գրում։ Գրում են Երանի քո կիսուրին։ Շատ սիրուն է։ Չաբան անեք էլի։ Երեխեք ջան, իմիջիայլոց շատ համով ստացվեց։ Մենք աղջկաս հետ պատրաստեցինք։ Դե, Էմմա տատի մի հատ դեր նկարվենք սենց։ Ժողովուրդ ջան, Էմմա տատիկի հետ միասին պատրաստեցինք մեր իմ մանկության քաղցրավենիքներից, բայց Էմմա տատիկի հիշողություններից նաև։ Ճիշտ է, Ճիշտ է, հիմա զլանում են, թե չեն սիրում արդեն երեխաները։ Էս ճիշտ ես ասում, էս այդ փոխինձը շատ հին ժամանակների ուտեստ է, եւ հիմա Պահպանենք նրա բնականաբար մենք ինչ ավանդականը, ասել հա, պահպանում ենք, որ պատրաստենք, գոնե առիթից առիթ օգտվենք, չէ՞։ Հետո էլ տրնդեզ է, բոլորը ով որ պսակվել է, թող երջանիկ լինեն, իրանց Բարի տրնդեզը, բախտ բարի ցանկանան։ բախտ լինեն, յոթը որդով սեղան նստեն, ամենաճիշտը։ Շատանան, չպակասեն։ Այո, առողջ լինեք բոլորը։ Այսքանը, մենք էլ շնորհակալ ենք, որ մեզ հետ էիք եւ որ այդքան դրական եք միշտ նոր շատ համեղ հանդիպումներ Էմմա տատի Իմ աղջկան, իմ աղջկան պետքա ընդունենք Հունաստանում էլ գա ինքը, անպայման խոստացել է, բոլորի առաջ ասում եմ, խոստացել է, որ Հունաստան պիտի գա։ Գրանցվեք, գրանցվեք դուք էլ կգաք։ Հա, գրանցվեք։ Նենց համով է։ Ինչ միտ մի գրանցվեք, Համլետենց էջին գրանցվեք։ Հա, Համով է։ Կեթանք։ Նույնն ենք։ Ամեն ժյուրիները նստած են։ Պետք է մի հատ մուզիկա էլ պետք բան անի, նա, այնի։ Տավարիշ Գևորգյանին։ Տավարիշ Գևորգյան միշտ չկա մեջ, ապեր։ Մեջ միշտ չկա։ Քո մաման սրանից է սարքել։ Ո մաման։ Հո, արդեն չի հիշում, գիտես, չէ՞։ Վերցրի գրող։ Լսի, մի բեր ցած է։ Բեր, բերել է գոնե բեր, աղջիկ, աղջիկ, մի 10 հատ բեր, Այո։ Լավ փորձենք դեր պատրաստ։ Կարող է տավարիշ Գևորգյանը վիզ առնի։ Ինչ եմ արել որ։ Հա, ինչ եմ արել որ ասում։ Ես խելոք եմ։ Գլխավորությամբ իր հարսիկը, էլի հարսիկ ունի։ Հարսիկը, հարսիկը։ Սորի չէ։ Դե մամայիս պապայիս էլ գիտեք, իմ ամուսինն է, Էմմա տատիկի թոռնիկն է, էլի թոռնիկներ ունի։ Ութ թոռնիկ ունի հիմա։ Գևոնի։ Իհարկե։ Ու էս թանկարժեք տղեն։ Էդ ում ձեռն ա։ Ում ձեռն ա։ Պապին, հա։ Ասեմ Լուսոյի։ Ես չեմ ուտի, չէ, սենց բայց չեմ ուտի։ Ասեմ, բառակի բանա, ասեմ Լուսոյի, մի օր Արմինեն եկա, մեր տունը տես, թե իր տունն է, չեմ հիշում։ Տես վերցնեցի, դուրս չեկավ, ասի, մամա, դիրը տեղ, ասի, ինչի բան, Լուսոն ուտում ա, դու ինչի ես Որ տենաց ոնց անում, սենց գտնում եմ, լավ չէ, բառակ բան է, լուսո արկել։ Էսի որ տավարիշ Գևորգյանից սարքեցիք էլի, հա։ Այսի հայկական ալիքում սարքել էինք, որոշ մարդիկ ռուսական էջից եկել էին, ասում են, մենք ոչ մի բան չենք հասկանում, անպայման մեր համար կրկնեք։ Այո, ճիշտ են ասում։ Կրկնեցի։ Ես այս անգամ կրկնեցի միայնակ, որ Տավարիշ Գևորգյանը վերջում գար փորձեր, ասեր ճիշտ եմ սարքել, թե չէ։ Ուրեմն եթե իմ մոտ ստացվել է, այդ բանը բոլորի մոտ ստացվել։ Ես է քամած մածունով աղցանն է, բաղադրատոմսը էլի կա։ Քյարաուզով, քամած մածունով, ռուսային։ Ամենը կա, ամենը Ազայի ալիքում։ Ազա Գևորգյան։ Իմ կորեական գազարով աղցանն է, որը մի փոքր տարբերվում է շատերի Էս էլ կա։ բաղադրատոմսից, հա։ Մեկ-մեկ ասում են, «Բե, ինչ լցրիք, էդ ինչ լցրիք», բայց ով որ սարքում է, հետո հետ գրում է։ Ինքը արդեն Ինչպես միշտ։ միլիոնանոց բաղադրատոմս է, ասենք։ Ինչպես։ Ստեղ էլ Բայց սոխարածով է, չէ՞։ Հա, ես սոխարածը լցնում եմ։ Կարաս քամես, բայց ես լցնում եմ։ Ես դեր հենց իր բանով եմ լցնում։ Ինչ ես սարքում դու։ Հա, որ համ։ Հա։ Համով աղցան։ Ես էլ գամ կնայեմ հեսա։ Ինչ ես անում, իմ աղջիկ ստեղ։ Չթողես ուտել, ոչ մեկ։ Էսի դնում ես դե։ Հա, ես ոնց եմ տունեց։ Տունեց։ Մանգո է։ Չէ, էս ինչ է։ Չէ, ավոկադո։ Չարչարում են, էլի երեխին չարչարում են։ Մեզ սիրուն բան ստացվեց։ Մամա, դե արի նայ, որ տենում ես։ Շատ լավ է սարքում։ Մեզ որ կուխնիտ, Պապի նման ասեմ չի ասում։ մեզ որ կուխնիտ ոտերի տակն է թվում ոնց որ։ Ձեռք սառնում են, հա։ Թունաձուկով թեթև աղցան է։ Մամայի աղջիկը, դա պապայի աղջիկը։ Պապան 50-50։ Պապաները շատ են ուզում, որ սկզբից տղա երեխա ունեն, հա, տղա երեխա ունենան, բայց հենց մի հատ աղջիկ են ունենում, ասում են, Հա, իմ աղջիկը։ Մենք աղջիկ չունենք ոչ մեկի տալու։ Այո։ Հիմա Ծխի նայ, давай, նայ, նայ։ Ասած ուզես, давай, Գիվարյան։ Սեր լավ, սերացը լավ։ Նայ, նայ, շատ չէ։ Հերիք, հերիք, անի, անի, անի։ Անդիրը, անդիրը։ Բայց չես ասում, մի հատ դանակով ստուգեմ։ Ուրեմն տավարիշ Գևորգյանը ներս չի կարող տենա, պիտի դանակով։ Հերիք հա։ Ոնց ես էլ։ Իրանք լավ մարդիկ են մեջ։ Շատ լավն են։ Մեր բոլոր հարազատ բարեկամներն են։ Դուք կիմանաք ավելի մոտիկից, մենք սենց կողքի աչքով ենք ասում, էլի չենք շփվել, բայց Մի ծան ընտանիք ենք ասում արդեն։ են մարդու դեմքից կարաս եզրակացնես, չէ՞։ Մեր Լավն է։ հավատարիմ հետևորդները բոլորը հարազատ են արդեն։ Թող ձեր հետևորդները շատանան, Համլետ ջան, որակով հետևորդները։ Մենք պետքա Մենակ ուրախ ենք դրանից։ մի ձևի պետքա միավորվենք, թե չէ, շատ էլ ամեն մեկս մի քանի հազար կիլոմետրի վրա է։ Հիմա դուք քավորի տուն երբ եք գնում, գաղտնիքները բաց։ Հիմա մենք ամառը կեթանք այդ կողմերը, այնց Գոքորենց տուն պետք է հավաքվենք, բայց ամիսն ու ժամանակը չենք որոշել դեռ։ Պետք է հարմարացնենք բոլորին, որ հարմար լինի։ Սյուրպրիզներ չեք անում, էլի այս։ Չենք կարող, որտեղ Քանի ոնց բան։ չի բացահայտվում միանգամից։ Այս ապարատը չի թողնում։ Մի հատ Ապարատը սորի չի թողնում։ Ինչ անեմ։ Դիզայն անեմ։ Վախենում եմ մեր վրա չվերցնեմ, ես հեչ։ Չէ, Նիկո։ Վաղ, Նիկո։ Նիկո։ Մենակ Նիկոնսն էլ չի։ Ու տենում եք ազան առանց գոգնոցի քուր ակուրատնի աշխատում է։ Ես անջատեցի։ Մի ասի տարի տարի մեծանում։ Չէ։ Դե ելեք նստեք, Ժորժ ջան։ Եկեք։ Չես ուզում գնա քուրիկի Տավարիշ Գևորգ, Վատա էսա։ Դա վատա էսա։ Տավարիշ Գևորգյան, արի թող են երեխին թող էդի անի։ Դու գործ չունես։ Տանք տեխնոլոգիայի բան են։ Չկտար։ Ինչով օգնեմ ապրես։ Ստեղ ոնց որ ամեն մարդ իր տեղն ունի, էլի, չի փոփոխվում։ Դե ոնց որ ասում է, տեղավորվենք, հասկանանք, միանանք։ Այն որ ասում են, բարով տեսանք։ Դե տավարիշ Գևորգյան, ոնց ասում են, Բարով տեսանք։ Ժողովուրդ ջան։ Բարով տեսանք, բարի անխորժակ, շատ շնորհակալություն, որ էլի այսօր ստեղ ենք արժան։ Եկել ենք շնորհակալ, որ եկել եք, այս անգամ արդեն Էմմա տատի հետ։ Այո։ Հանդերձ ասում եմ, մամա ջան, գնալու ենք Ազայես տունը։ Դե, Դու էլ իմացի, որ մի հատ տուն կա, որտեղ կարա շուշուր գաս Էմմա տատի։ Շատ Մենա շնորհակալ։ շատ շնորհակալ ենք։ Է, ողջ։ Բարի անխորժակ։ Ո՞վ այսօր է գլուխը դու ուտես։ Մինչև առավոտ նստենք։ Էմմա տատի կարո՞ղ ա դու ձուկ ուտես։ Ոչ։ Ինչ չես ուտում։ Ամեն իրանք կա Ասացիր էլի։ 5-ը պակաս 12-ից, էդան քանի օրը չի Քանի փոխվել։ օրը չի Քանի օրը չի։ Օրը փոխենք։ Չասեն որ շաբաթական շաբաթ։ Տավարիշ Գևորգյանին էլ Մինչև դուրս գանք տենց էլ անելի է։ Ողջ չնստես։ Բայց քեզ ինձ ցցել Ասում են ապերն ուր է, չի գալու Վարդանն է։ Կարոտել ես այն ապերին։ Հա? Կարոտել ես։ Զանգեմ գա։ Ա, դե արի։ Դե գնացինք նա։ Կմրսես։ Գիտես չէ, վաղվանից տաքանում է, դուք էլ գնում եք։ Այո, այո։ Մենք գնում ենք եղանակը տաքանում։ Մենք գտնում ենք, որ արևը լինի։ Թող արևը լինի, ես ձուն չեմ սիրում։ Մամաս արևային եղանակ է բերի։ Բարի գիշեր, լավ մնացեք։ Տա, կմրսես։ Տավարիշ Գևորգյան, արի, ուր է ավտոդ։ Արի։ Ես մեջտեղին նա։ Մենց է կանգնել, ոչ թե, հա։ Մենց ենք կայնել, ոչ թե։ Հա, ստե ձմեռ ալը։ Կենտրոն Այ քեզ էլ աջողանեմ ախպերս։ Давай ցավոտ։ Մենք հələ կհանդիպենք հնդեր։ Մոնտե Կրիստոն։ Մենք ավելի շատ Մոնտե Կրիստո ենք հանդիպում, քան Հա, մենք Մոնտե Կրիստոյում ավելի շատ ենք հանդիպում։ Հիմա ասում ես երբ ես եկում։ Վաղը չէ, մյուս օր առավոտը։ Գյումրի։ Գյումրի Կիպրոս երթուղին ա մերը։ Գյումրի ես եկում, դեից եկա։ Հա, առավոտը 10:40, 10:40 թռնում է։ Ապրես մեր սարերս։ Դե գնացինք երեխեք։ Ես ինչքան շատ նստեցինք համո ջան։ Այն անգամ ժամը 1-ն էլ գնացինք։ Չէ, հա, բան։ Դե ասա թանկ է, այսօր մի ժամ շուտ ենք եկել։ Մնանք։ Չէ, չէ։ Իջնենք։ Չէ, բայց Այ ախպերս, հաջողություն։ հաջողություն, հաջողություն։ Հաջողություն։ Մեր պրոժեկտորները միացան։ Չէ, էդի նրա հետ կապ չունի, այսօր լուսեր տալի։ Ինչ որ մեծ գործ կար անելու պաստանցիների վրա։ Եկանք, հասանք տուն։ Մեր եկավ տուն։ Եկանք։ Մամա ջան, Շատ լավն են, Ազայանց ընտանիքը։ Շատ, իրոք լավն է։ Որպես ընտանիք։ Եվ որ իմ տղեն միշտ ասում է լավ են, իրոք շատ լավն է, Ազա ջան։ Ալևս ապրեք։ Մեզ հյուրընկալեցին, Բաբա ջան։ Մաման մեռնի օրևին, օրևս։ Պստիկն եմ է։ Լավ որ անցկացրեցինք, ապրեն Ազայենք, ապրեն բոլորը, ապրեք դուք։ Այսօրվա համար այսքանը, ասենք բարի գիշեր, վաղը երեկոյան գնում ենք Նոստալգի։ Նոստալգիա կլուբ։ Արայիկ Համբարձումյան։ Nostalgia Music Palace։ Nostalgia Music Palace։ Այսինքն Դու ես մի վայր, որտեղ կանես քո սիրո խոստովանությունը կամ արդեն գտել ես քո սերը, պարզապես ուզում ես Վաղ իրիկուն հետաքրքիր օր ենք ունենալու, կմիանաք ժողովուրդ, գրանցվեք, որ գալուց կլինեք, կասեմ, որտեղ է, միասին կեթանք, կտենանք որտեղ է, կեթակ Արայիկը կընդունի շատ բարձր մակարդակով։ Բարի գիշեր բոլորին։